Հենց անձրև է գալի, լվացքս։ Իսկ եթե հղիի սիրտը կրիվետկա է ուզում, ուրեմն պարտադիր պետք է անել կրիվետկա փարթի։ Գնացինք։ Իսկ քանի որ ես կրիվետկա սարքել չգիտեմ, դրա համար գոյություն ունի մեծ քուրիկ, Մերի անունը, գիտեք իրան։ Ինքը կգա այս կրիվետկան կսարքի, իսկ ես կսարքեմ հիմա կարտոֆիլով կարկանդակ։ Իհարկե, ընդհանրապես կապ չունի կրիվետկայի հետ, բայց դե թող լինի։ Հղի է, սիրտն է ուզել։ Նենց հավես անձրև է գալի, լվացքս։ Մի խոսքով լվացքը փրկված է, շարունակում ենք մեր կարկանդակներ սարքելու արարողությունը։ Այդ որ ասում են կրիվետկա է ուզում հղի սիրտը, զանգում եք ձեր մեծ քուրիկին, դե вообще խորհուրդ եմ տալի ունենալ մեծ քուրիկ, որ մեծ քուրիկ ես ունենում, բոլոր ճանապարհներդ բաց է։ Զանգում ես մեծ քուրիկիդ, ասում ես, ոյ, նենց կրիվետկա կուզեի, մեկ էլ մի երկու ժամից զանգում, ասում է, երբ ես տուն հասնում, կրիվետկա ենք առաքում ձեր տուն, հետո էլ ասում ես, վայ, ես սարքել չգիտեմ, ասում է, դե կգամ կսարքեմ։ Так что ունեցեք մեծ քուրիկ, այդ շատ ճիշտ ու կարևոր պայման է։ Իհարկե ես դեռ չեմ հասկանում կարկանդակի ու կրիվետկայի իմաստը իրար հետ սարքելու, բայց մեկ ա, սիրտ ա ուզել ա, հիմա ինչ անես էդ ա։ Մոռացել էի, որ մամաս գալու է ու ասի՝ խի սեղանին սփռած չկա։ Դրա համար մամ ջան, տանջվում եմ։ Չեն երևում։ Այն որ ասում էի Մերի, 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 ինքն ա եկավ որ սարքի։ Ինքը ուղարկեց կրիվետկաները, ինքը եկավ որ սարքի։ Ապրես Մերի ջան, լավ ես նայում պուճուր քրոջդ։ Մամովա պերաշկին Հա, շատ։ Բանը։